Այս տեսանյութում խոսելու եմ աշխատատեղերի եւ բնակավայրերի փոփոխվող տեղադրքի վերաբաշխողական ազդեցությունների մասին։ Եվ թեման զարգացնելու համար կօգտվեմ տտեսական աշխարագրագետ Դեվիդ Հարվի սոցիալական արթարությունը եւ քաղաքը գրքից։ Նախ նշեմ, որ թեման բավականին խճճված է եւ ամերիկյան եւ հեթաթողթային համատեքստերը զգալի չափով տարբերվում են իրարից, ինչպես նաեւ իրարից շատ տարբերվում են արցունաբերական եւ հետարցունաբերական ժամանակաշրջանները։ Այդ առումով գիրքի պատրաստակությունը, իսկ գիրքը լույսը տեսել 1973 թվականին, որոշ չափով կարող է հնացած համարվել, բայց խնդիրը, որի մասին խոսվում է, Տերշանակում եմ մնալ եւ չի կարելի այն դուցված համարել։ Երբ փոխում են աշխատատեղերի եւ բնակավայրերի տեղակայումը, դրա արցունքում տեղի է ունենում եկամտի վերաբաշխում, որը տարատեսակ ազդեցություններ է գործում հասարակության տարբեր շերտերի վրա։ Քաղաքները զգալի առաջացանք մեծանում են վերջին տասնամյակների ընթացքում։ Եվ այդ տաճը հանգեցրել է խաղակի տարածական ձևի նշանակալի փոփոխությունների։ Այս առումով իհարկե բացառություն չէ նաև Երևանը։ Ըստ որում խաղակներն աճում են ինչպես հորիզոնական ուղղությամբ, այնպես էլ ուղահայաց ուղղությամբ։ Քաղաքին համակարգի մեջ վերակազմակերպվեն տարածական գործառույթների տեղակայումն ու բաշխումը։ Եվ ընդհանրապար այս գործընթացը միշտ կշարունակվի։ Շատ հերթը այս փոփոխությունները համարել մի տեսակ բնական ու ճիշտ։ Համարել՝ ողակի քաղաքային համակարգի դր, կարգավորման դրս՝ կարգավորման դրսևորում՝ ի պատասխան փոփոխող տեխնոլոգիաների, պահանջարկի փոփոխող մոդելների եւ այլն։ Այդու ամենայնիվ, եթե քաղաքական տեսանկյունից դիտենք, հարցը փորձը դառնում, որ քաղաքի տարածական ձևի այս կառկավորումները կարող են տարբեր ուղիներով հանգեցնել եկամտի վերաբաշխման։ Եվ դա կարող է տեղի ունենալ տարբեր եղանակներով։ Քաղաքում տտեսական գործունեության տեղափոխությունը նշանակում է աշխատատեղերի տեղափոխություն։ Բնակա տեղի փոփոխության առիթները նշանակում են բնակարանային սինուսյան հնարավորությունների տեղափոխում։ Ա2 փոփոխությունն էլ կապակցված են տրանսպորտային ծախսերի փոփոխությանը։ Այս առումով իհարկե Երևանը տարբերվում է ամերիկյան քաղաքներից եւ դրա մասին դեռ խոսելու առիթներ կունենանք։ Բնակավայրից դեպի աշխատավայր տանող տրանսպորտի հասանելիությունը ազդում է աշխատանքի հասանելիության արժեքի վրա։ Այս փոփոխությունները բավականին լավ հասկացված են, բայց դրանց առանջակցությունը արնչ, եկամտի վերաբաշխման այդքան հստակ դիտակցված չէ։ Օրինակ, Հարվին դիտարկում է իրավիճակն ամերիկյան շատ քաղաքներում ու գտարվել է բնակության եւ աշխատակ, աշխատանքի վայրերի շատ արագ սուբուրբանացում։ Այսինքն, աշխատատեղերն ու բնակավայրերը տեղափոխվել են արվարձաններ։ Եթե նայենք, թե ինչպես են փոփոխվել աշխատանքի վնակեսման տեղադիրքերը, դրան գումարելով տրանսպորտային ենթակառուցվածքների հատկանշական հալմարումները, պարզ կդառնա, որ տեղի է ունեցել հարստության վերաբաշխում։ Բավականաչափ ապացույցներ կան, որ մաչելի բնակարանների առաջարկն արքանել առազգական չէ։ Եվ ս համանված է տեղայնորեն յուրաքանչյուր քաղաքին բնորոշ ազատ բնակ ֆոնդի դասավորությամբ։ Հետևաբար կարող ենք ակնկալել, որ մաչելի բնակարաններ հիմնականում քաղաքի կենտրոնական մասում կլինեն։ Իհարկե, այս ծնդումը ճիշտ ամերիկյան քաղաքների, շատ քաղաքների համար, բայց այքանը ճիշտ չէ Երևանի համար։ Սակայն Երևանում էլ նույնպես որոշ զուգահեռներ կա ասպան մանը օրինակ նույն ֆիրդուս թաղամասում գիտենք որ մաչելի բնականներ են տրամադրվել օրինակ մանկավարժական համալսանի ուսանողերին եւ այլն եւ այլն բայց երևանի մաչելի բնականները ավելի շատ իարքե տեղակալված են ծարյաամասերում նորից հետեւենք հարվեի մտքին Քաղաքային համակարգը կարծսիրոք շատ դանդաղ արձագանքեց առվարձաններում մatcheլի բնակարանների պահանջարկին։ Հետևաբար ցածր եկամուտ ունեցող ընտանիքներ այլ տարբերակ ճունեն, քան որակի համեմատ թանկ գին ունեցող միջնակարգում ապրելը։ Իհարկե, շատ ամերիկյան քաղաքներում դրսույցն ավելի է բարձրացել, որովհետև բնակարանային շուկան ծած չ է զարգomorph բնակչության համար որին բախտը վիճակված կազմել չկա ворների զգալի masse։ Մինչդեռ զբաղվածության աճը տեղի է ունեցել արվարձանային օղակում, ուստիև ցածր եկամուտ ունեցող խմբերն աստիճանաբար կտրվել են զբաղվածության նոր աղբյուրներից։ Նրանք հարկադրված ապավինել են հարևանությամբ գտնվող աշխատատեղերին միշտ ահագի բավականին լճացած արցունաբերական masserum կամ ձեռնարկատիրական կենտրոնում, որը շատ քիչ առաջարկելու բան ունի անհմուտ ծածր վարչատրվող աշխատանքի կատեգորիայում։ Ի հակադրություն սրան արվարձանային համայնքների բնակիչներն անհամեմատ լայն ընտրություն ունեն իրենց arczev։ Նրանք կարող են օգտվել ձեռնարկատիրական կենտրոն տանող արագընթաց տրանսպորտի Ենթակառուցվածքներից կարող են աշխատանք փնտրել տեղում արվարձանների աջող զբաղվածության կենտրոններում կամ օգտվել օղակաձև ու շրջանցող ճանապարհներից պատտվելու արվարձանային օղակի շուրջը։ Այս պիսով քաղաքային համակարգի ներսում տեղափոխման գործընթացը նպաստել է ապահովված արվարձանաբնակների ընդլուսան հնարավորությունների բարելավմանը և կրճատել միջնակայակում բնակվող սակավ եկամուտ ընտանիքների հնարավորությունները։ Այս վիճակը մասամբ կարող էր չեզոքացվել տրանսպորտային քաղաքականությամբ, բայց ընդհանուր առմամբ այդ քաղաքականությունն ավելի շուտ դնպաստեց գույք ունեցող միտմանը, քան չեզոքացրեց դրա հետևանքները։ Մի փոքր մեկնաբանենք տեղական իրավիճակը։ Հետխորթային շրջանում, իհարկե Երևանը դժվար է համարել հստակ zonավորված քաղաք, որտեղ կան ինչ-որ աշխատատեղեր, կան այդ աշխատատեղերից օգտվող աշխատողների համար հատուկ թղամասներ եւ այլն եւ այլն։ Նման բան իհարկե եղել է խորթային շրջանում, մասնավորապես գիտենք, որ 3-րդ մասը նույն բարօրական թղամասեր եւ այլն եւ այլն։ Բայց այժմ Երևանը Քանի որ այդքան մեծ չէ, ինչպես ամերիկյան քաղաքները, մի փոքր այլ տրամաբանությամբ աշխատում, այստեղ չկան հստակ ակավեկամուտ, ընտանիքների թաղամասներ, միջին ակավեկամուտ, ընտանիքների թաղամասեր։ Իհարկե, բարեկեցիկ տնատտեսությունները հիմնականում կենտրոնում են տեղաբաշխված, կենտրոնում են բնակեցված։ Իհարկե, հիմա նաև կամիտում ខաខես դուրս առանց նա տներում բնակվելու բայց մենք նույն կենտրոնում, ինչպես նաև քաខես դուրս կարող ենք գտնել նաև սակավի եկամուտ ընտանիքներ, այնպես Երևան, այնպես որ Երևանում մի փոքր ավելի խճճված իրավիճակ է եւ դժվար է հստակորեն սխեմատիզացնել։ Բայց պետք է ասել, որ խնդիրը զգալի չափով արկա է, Երևանում Եվ այդ խնդիրների հետազոտությունը իհարկե ապագայի հարց է։ Հարվին գրում է. «Ընթանուր պատկերը, որ առաջ է գալիս տեղաշարժի միջոցով եկամտի վերաբաշխման կառավարման մեխանիզմների այս կարճ դիտարկումից կարելու է ամփոփել հետևյալը. առաջին» Առավելապես սակավ եկամուտ ունիշնակահագի բնակիշների համար զբաղվածության նոր հնարավորություններ են նվազել են քանզի դրանք հիմնականում տեղակայված են արվարձանային mass-երում։ Արդյունքում միշնակահագի հատվածներում գործազրկության միտումը բարձր է եւ աճուն։ Երկրորդ, քանի որ մաճելի բնակարանների առաջարկը ծուրկ է առազգականությունից եւ տեղակայման ճկունությունից, Ցածր եկամուտ ունեցող տնատնտեսությունն առանձնապես հնարավորություն ունի արварձաններ տեղափոխելու եւ առերեսվում է միջնակարգի հատվածում բնակվարצי թանկացման քտրին։ Երորդ. Եթե ցածր եկամուտ ունեցող տնատնտեսություն աշխատանք է ստանում արварձաններում, այն առերեսվում է ավելի մեծ տրանսպորտային ծախսերի, քան տեսականորեն կարող է իրեն թույլ տալ։ Մի իրավիճակ, որին նպաստում է միջնակահակից արվարձաններ տանող տրանսպորտային համակարգի նկատմամբ անաշխադրությունը։ Այս պիսով քաղաքի տարածական ճանապարհային տարբերական անհավասարակշռությունը կարող է վերաբաշխել երկամուտ։ Ընթանոր առնում քաղաքի աճից հարստները եւ հարաբերականորեն ճարպիկները կարող են մեծ շահույթ կորզել։ Մինչդեռ աղքատը եւ Հետևաբար անշարժնակը ունի լոգ ս համանափակ հնարավորություններ։ Սա կարող է նշանակել եկամտի բავականին էական ռեգրեսիվ վերաբաշխում արագորեն փոփոխվող քաղաքային համակարգի մեջ։ Եթե վերադառնանք տեղական համատեքստին, հարկ է նշել, որ տրանսպորտային համակարգը խնդիրներով լի է եւ նույնպես նպաստում է անհավասարությանը։ Ինչպես նաեւ կարող ենք խոսել աշխատատեղերի նոր աշխատատեղերի ստեղծման եւ նոր բնակավայրերի ստեղծման մասին, բայց այստեղ հետազոտություններ չկան արված եւ հետեւաբար մեր դիտելիքը շատ ցամանապակ է, այնպես այնպես որ կհամանա փակվենք մի քանի դիտարկումներով։ Օրինակ գիտենք, որ նորքում ստեղծվում են նոր ռինժիներական ավան, ինչպես նաև դրա հարևանությամբ կառուցվում են նոր բնակավայրեր։ Օրինակ օգտակար կլինի, եթե այդ տեղի պոտենցիալ աշխատողները այդ ինժիներական ավանի բնակվեն դրա հարևանությամբ կառուցվող շենքերում, սա ցույց կտա նրանց ղնայել ժամանակ, ծախսեր եւ այլն եւ այլն, ինչպես նաեւ ուրիշներին կազատի այն ավելորդ յերթեվեկությունից, որոնք կարող են առաջացնել այդ տեղի պոտենցիալ աշխատողները այլ բնակավայրերից հասնելով աշխատանքի։ ինչպես նաեւ պետք է ասել, որ նոր ստեղծվող աշխատատեղերը եւ նոր կարծվող բնակարանները շարնակում են անհասանելի մնալ սակավ եկամուտ ընտանիքերին եւ խնդրի լուծումներից մեկը կարող է լինել քահագին լայնման այնպիսի ռազմավարությունը, որը միտված է զարգացման ընթացքում հետ մնացած տնատնտեսությունների կարիքների բավարարմանը։ Իսկ այդ կարիքները հասկանալու եւ դրանց բավարարելու ճանապարհները հասկանալու համար նախ եւ առաջ անժարժտ են հետազոտություններ